Ուրեմն, մի հատ բան ասեմ էլի իսպես, հա։ Ուրեմն Ալբերտ Մկրտչյանը, ողորմի իրանց գերեզման, Ռոզիկի մեր Ալբերտ Մկրտչյանը, բան, Քոչարյանը Ռոբերտի ընտրություններն է եղնում քաղաքում, ուրեմն ինքը շտաբի պետն է եղնում։ Սա պատկերացնում ես, ինձ է ասում, Վարդան ջան, դերասանին եթե մի բան նվեր են տալիս ու ինքը կորցնում է, դա սարսափելի քսե բան է։ Ուրեմն քսե մի հատ իմ զոնտիկ էին տվել, այդ զոնտիկը քսե չկա։ Մի տարի ման եմ գալիս, թե ով տարավ այդ զոնտիկը։ Վերջը հիմա եկել են, հավաքվել են, բան, Քոչարյան Ռոբերտը նստած է, բան, բոլորը Կոմցյան Արարատը են, շուտ է եղել, բան։ Հիմա քսե ձեն չկա, ճանճը որ քսե տզա, ձենը կլսվի, մեկը ես դարա ասեցի, ես պիտի մի հատ ծխեմ, պարոն նախագահ, բա ծխի Ալբերտ ջան։ Քսե սենց մի հատ քսե զաժիկացել են նվեր տվել, կարմիր գույնի։ Հիմա քսեմ են զոնտիկս որ չկա, այս զաժիկացելս հանկարծ չկորցնեմ ու շատիր, քսե վերջը վառեցի ծխախոտս, բան, այդ զաժիկացելը դրեցի սիգարետի վրա։ Մի հատ քսե սենց դարա ղուլապ տվեցի դարա, բան, դարա զաժիկացելը չկա։ Սեցի ով կոխեց։ Մեկը բոլորս դառան Կոմցյանին նայեց։ Կոմցյանն է, հորս գերեզման արեք ստուգեք, ես չեմ տեսել, բան։ Վերջը անցավ, քսե անցավ մի տարի, բան, չգիտեմ ինչ նշան են տալիս, քսե ինձ, Քոչարյանը Ռոբերտը է տալիս, քսե որ մոտեցավ խփելու, մեկը ականջիցս պես ելավ, ծո նայ չկոխեն։